Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը շնորհավորական ուղերձ է հղել կանանց տոնի առիթով, որում մասնավորապես ասվում է. Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնից հայրապետական մեր օրհնությունն ու բարեմաղթանքներն ենք բերում բոլոր տիկնանց եւ օրիորդաց եւ շնորհավորում կանանց տոնի առիթով։ Վերստին ուրախությունն ունենք մեծարելու մեր մայրերին ու քույրերին եւ արժեւորելու նրանց բարի ավանդը շնորհալի, ազգասեր եւ հայրենասեր սերունդներ դաստիարակելու գործում, ինչպես նաեւ նրանց գնահատելի ձեռքբերումները գիտության եւ կրթության, տնտեսության, առողջապահության եւ այլ կարեւոր ոլորտներում։ Արդարև այսօրվա անկայուն աշխարհում, երբ մեր ժողովուրդը ամենուր բազում դժվարություններ է կրում, շատ հոգսեր ծանրացած են նաեւ կանանց ուսերին, ովքեր իրենց ընտանիքների հոգատարության հետ մեկտեղ նվիրումով ու նախանձախնդրությամբ ջանքեր են ներդնում ազգային կյանքի առաջընթացի եւ մեր հայրենիքի զորացման համար։ Մեր աղոթքն ու մաղթանքն է, որ բազումողորմ Աստված խաղաղություն պարգևի աշխարհին եւ մեր հայրենիքին ու իր օրհնության ու շնորհների ներքո պահպանի մեր մայրերին ու քույրերին, որպեսզի հավատով եւ հույսով զորացած շարունակեն իրենց գովարժան հանձնառություններով նպաստ բերել մեր երկրի ու մեր ժողովրդի բարօրությանը։ Թող մեր Տեր Հիսուս Քրիստոսի սերն ու ողորմությունը, շնորհներն ու օրհնությունը լինեն մեզ հետ եւ բոլորի, այսօր եւ միշտ։ Ամեն։ Ասվում է Գարեգին II ամենայն հայոց հայրապետի ուղերձում։